Հայաստանի կրթական համակարգն արդեն մի քանի տարի է անցում է կատարել ներառական կրթության։ Սա նշանակում է, որ տարբեր կարիքներ ունեցող երեխաները պետք է սովորեն նույն դպրոցներում եւ նույն դասարաններում։ Մասնագետներն ու ծնողները սակայն նշում են, գաղափարն անշուշտ կարևոր է, բայց իրականացման ճանապարհին դեռ բազմաթիվ խնդիրներ կան։ Շատ դպրոցներում մինչև օրս ամբողջությամբ ապահովված չեն ներառական կրթության արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ պայմանները։ Խնդիրները վերաբերում են թե ֆիզիկական միջավայրին, թե մասնագետների առկայությանը։ Ծնողների խոսքով խնդիր կա նաև դպրոցների ֆիզիկական հասանելիության հարցում։ Որոշ դպրոցներում դեռ չկան համապատասխան թեքահարթակներ կամ հարմարեցված պայմաններ հատուկ կարիքներ ունեցող երեխաների համար։ Ես կարծում եմ, եթե ուզում ենք, որ ներառական կրթությունը իրոք աշխատի, նախ պետք է դպրոցներին ապահովել համապատասխան պայմաններով, թե մասնագետներով, թե միջավայրով, թե ուսուցիչների վերապատրաստմամբ։ Հակառակ դեպքում ամբողջ բեռը մնում է ուսուցչի ու երեխաների վրա։ Կրթության փորձագետն ասում է, դեմ չէ ներառական կրթությանը, բայց իրականում դպրոցներից շատերում դեռ պատրաստ չեն դրա անցմանը։ Դասարանները շատ մեծ են, երբեմն նրանում 30-ից ավելի երեխա է սովորում։ Ուսուցիչը պարզապես ի վիճակի չէ բոլորին ուշադրության կենտրոնում պահել։ Բացի այդ, միշտ չէ, որ դպրոցում կա լոգոպեդ կամ հոգեբան, երբեմն մեկ մասնագետը հարկադրված է աշխատել շատ երեխաների հետ։ Իսկ դա ենթադրում է, որ նրանց բոլորին բավարար ժամանակ տրամադրել չի կարող։ Փորձագետների դիտարկմամբ կարևոր խնդիրներից է նաև ուսուցիչների պատրաստվածությունը։ Բոլոր ուսուցիչները չէ, որ անցել են անհրաժեշտ վերապատրաստումներ տարբեր կարիքներ ունեցող երեխաների հետ աշխատելու համար։ Որևէ սանդղակ այդ երեխաների համար առանձնացված չի, իսկ նրանք իրավունք չունեն նույն դասարանում թողելու եւ կուրսը կրկնելու։ Սա եւս լրացուցիչ դժգոհությունների եւ անորոշությունների պատճառ է դառնում ուսուցիչների մոտ։ Մասնագետները նշում են, ներառական կրթությունը ինչ խոսք կարևոր քայլ է հավասար հնարավորություններ ստեղծելու ճանապարհին։ Սակայն համակարգը դեռ զարգացման փուլում է եւ դրա արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ է ինչպես պետական աջակցություն, այնպես էլ հասարակության պատրաստակամություն։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։